Բոլոր դեպքերն ընդրած միջոցառմանից հետաքրքրում է 2018 թվականի իշխանափոխությունը ձեր խոսքով հեղափոխությունը ներկայացված լինելու է թե ոչ։ Ես պրեզենտացիան անգլիշ չեմ իշխում։ Պարոն Սարգսյան, ինչու բոլոր ծնողները հրավիրված չեն այդ միջոցառմանը, ծնողներ շատերն ասացին, որ անգամ հրավեր չեն ստացել, եթե դա լինելու է ծնողների համար, ինչու՞ չկա։ Ամեն մարզից եւ ամեն վարչական շրջանից կցել են, որպեսզի ով ցանկություն ունենա ծնողների հետ աշխատեն, ցանկություն ունեցողներին ապահով։ Բայց ինչով է տարբերություն դնում ծնողների մոտ։ Ասում եք վերև եւ ասում եք մոմավարությունով մինչեւ երաբլուր եւ կորոնայից, ուրեմն կամ էլ հետաձգում ենք լուբոյ, ոչ մի բան չի լինելու։ Հետաձգում ենք օլիմպիադային հետաձգել, դուք եք հետաձգել ապրիլի 24-ին եւ բան քիքերնակաբեր բարձանալը։ Դուք հիմա ինչի եք անում ես ամենը։ Ես էլ հարցին արդեն պատասխանեցի։ Չէ, դուք չպատասխանեցիք։ Այսօրվա համաճարակային վիճակը Հայաստանում մեզ թույլ է տալիս բացօթյա իրավիճակը։ Պարտադիր հանվում է հոկտեմբերի 1-ից պարտադիր պատվաստումը հանում է, եթե թույլ է տալիս երկրի վիճակը նման միջոցառումների մասնակցել Հայաստանը պարտադիր պատվաստում չի։ Հոկտեմբերի 1-ից արդեն դուք Ինչ պետ պատվերով ուժումը զինծառայողներ հանել, եթե Հայաստանի Հանրապետությունն ունի այնքան գումար, որ նման միջոցառումն ասել։ Ինչ խնդրում եմ, պետ պատվերով գումարը, ինչ պետ պատվերով ուժումը զինվորներին չէ կարող։ Պետ պատվերով ուժման մասին առաջացած հարցը։ Իսկ դուք որպես Նիկոլ Փաշինյանի ուսակա, ինչ կարծում եք։ Ես կարծում եմ, որ բոլորը քրի բոլոր հարցերը չեն կարող։ Որևէ մեկ